Ողջույն, հարգելի ռադիո լսողներ, հաջողության նոտան է հանրայինի ուղիղ եթերում, ես Լուսինե Մուրադյանն եմ եւ մենք միշտ միասին բացահայտում ենք հաջողակամ մարդկանց հաջողության նոտաները։ Իսկ այս ժամանակահատվածում ժամանակակից տեխնոլոգիաների շնորհիվ մենք հնարավորություն ունենք կապ հաստատել աշխարհի յուրաքանչյուր հատվածում եւ այսօր տեսակապի միջոցով տեղափոխվելու ենք Ֆրանսիա եւ ես ներկայացնեմ իմ այսօրվա հյուրին IPFM France հայկական ռադիոկայանի հաղորդավար եւ Hi France Ծիրանի կազմակերպության մամուլի քարտուղար Արտակ Թադևոսյանի հաջողության նոտան ենք միասին բացահայտելու։ Ողջույն Արտակ։ Ողջույն Լուսինե։ Սալու, կոման սավա։ Սավա, թե բյան է ում։ Այդքանը գիտեմ, ավել չգիտեմ իհարկե։ Շնորհակալ եմ, որ գիտեմ, որ եթերն եք հետաձգել տեղափոխել, որպեսզի մեր եթերում հայտնվեք եւ միասին բացահայտենք հաջողության նոտաները ձեր։ Շնորհակալ եմ շատ հրավերի համար, հետաքրքիր է հանրային ռադիոկայանի եթերում միշտ խոսել հետաքրքիր իհարկե հաջողությունների մասին։ Շնորհակալ եմ, նաև գիտեմ, որ այսօրը ձեզ համար յուրահատուկ օր է, առանձնացել է, առանձնահատուկ է, ես ուզում եմ նախև առաջ շնորհավորել ձեզ ձեր դստեր ծննդյան տարեդարձի առիթով։ Շնորհակալ եմ շատ, եւս մի հաջողություն այս հանրային եթերում։ Այո, եւս մեկ հաջողություն, թեև իմ հյուրը ծնվել է Հայաստանում, այստեղ սովորել, աշխատել տարբեր հայկական ռադիոկայաններ, այնուհետև ճակատագրի բերումով հայտնվել է Ֆրանսիայում։ Ճիշտ եմ թե ոչ։ Բայց այո, 2009 թվականին։ Ահա, բայց ինչ Ֆրանսիա տեղափոխվելը նախ փոքրիկ էքսկուրս կատարենք անցյալ, ձեր անցյալ եւ փորձենք հասկանալ ինչպիսին էին տարիները Հայաստանում, որովհետեւ գիտեմ Ֆրանսիայում բավականին երկար չեք հարմարվել, հիշել եք ընկերներին ձեր երջանիկ ու գույն ունեցող հայկական օրերը, այսպես կարող ենք անվանել։ Իհարկե միշտ Հայաստանը հայրենիքը տարբերվել է ու տարբերվում է։ Լավ մանկություն եմ ունեցել, լավ ինքներ եմ ունեցել, լավ շրջապատ եմ ունեցել։ Ծնվել եմ 1985 թվականին, ավարտել եմ 131 միջնակարգ դպրոց հաճախականքի։ Իդեպ ես եմ։ Տեսնում ես։ Ամեն դեպքում հաճույքը եւս էլ լույս է։ Այո։ Այնուհետև ուսումը շարունակել եմ Բարձրագույն հաստատությունում, որտեղ եղա հայերեն եւ գրականության մասնագետ պետք է դառնայի, դրա հետ զուգահեռ նաեւ ծորեցի ժուրնալիստիկա։ Ինչու հենց այդ մասնագիտությունը ընտրեցիք։ Ասեմ, շատ հետաքրքիր փոքրուց հենց ինքս միշտ սիրել եմ միկրոֆոն, խոսափող, որը շատ հաճախ այսպես վերցնում էի ու կանգնում էի հայելու առաջ, փորձում էի ինքս այդ փորձեր անել։ Սկան, ինչպես ասում են, հա, եթե մեջը լինում է մի բան, ուրեմն կարողանում ես այդ ամեն ինչով գնալ առաջ եւ ինչ-որ չափ նաեւ հետաքրքրվեցի ժուրնալիստիկայով, նրա այն նոթ լարերը, որ մենք ինքներս ունենք, փորձում ենք հասկանալ, փորձում ենք տնդել, փորձում ենք, այսպես ասած, միշտ փակուղու մեջ գցել մեն հարցերի պատասխանը ստանալու համար, այդպիսի նյուղ ունեի եւ ընտրեցի լեզվի եւ գրականության ֆակուլտետ, այնուհետեւ որոշեցի, որ պետք է ժուրնալիստիկայով զբաղվեմ, քանի որ լեզուն եւ գրականությունը շոշափով նայակապած է ժուրնալիստիկայի հետ։ Ահա։ Եվ ցեցի, հա։ Շարունակեցի ուսումը, սովորեցի 2 տարի, այնուհետեւ փորձեցի խմբագրությունում աշխատել։ Մենու ամսագրի խմբագրությունում ընդունվեցի, այսպես ասած, առաջին անգամ պետք է նյութը տպագրվեն, ինչ ոգևորությամբ, այսպես ասած, այս ժուրնալը ձեռքից բոլոր հարևանների դները տկում էին, ասում էին, տեսեք, տպագրվել է, հիմա ոսկարն է ներքևում գրված, ոգևորված է, դա ոգևորություն է եւս հաղթանակ է, ինչ որ չափով այն տարիներին տպագրվել թերթում, ամսագրում, որը հիմա մի փոքր այլ է տարբերակներ, բայց առաջ մի փոքր ավելի ողջունելի եւ ավելի հետաքրքիր։ Չարաբաստիկ 2009 թվական իմ դուրը թակեց, որ պետք է մեկնեի Եվրոպա հանգամանքների բերումով, այսինքն հայրենիքում դժվարություններ ունեի արդեն, աշխատանքի հետ կապված չէինք հասցնում, եւ այսպես ասած, ասացին եկեք 2-3 տարի կաշխատեք, այնուհետեւ հանգիստ կարող եք վերադառնալ հայրենիք, այսպես ասած, հարստացած կարգավիճակով։ Ինչպես ասում են, Եվրոպան մի ճահիճ է, որտեղ գալիս ես եւ ընկնում ես, անկեղծ կարող եմ ասել, եւ այս ճահիճից դուրս գալը մի փոքր ավելի դժվար է մեր հայաստանցիների համար, ոչ միայն հայաստանցիների համար, եւ որ փողոցում քայլում ես, չես լսում քոլեզուն։ Եվ որ դպրոց ես գնում, չես չկա։ Այդ ամենը փորձեցի փարատել ինքս իմ մեջ եւ մոտավորապես 2009-ից մինչ 2010 թվականը անդադար աչքերը արցունքի աչքերից լացում էին։ Հայաստանն էի ուզում, հայրենիքն էի ուզում, իմ աշխատանքն էի ուզում, ինքնեին էի ուզում ու կտրվելով քո հայրենի հողից ու կտրվելով քո այն փոքրիկ նշուլը, որ դու ունես քո մեջ, այն արմատները, որ կան հայրենիքում ու դու գտնում ես այն օտար հողում, որը քոնը չէ։
քայլում ես փողոցում, քոնը չէ։ Գնում ես խանութ, քոնը չէ։ Այսինքն այդ ամենը քոնը չէ, ինչ շրջապատում կա, քոնը չէ։ Եվ ընկերներս մի օր ինձ ասացին, որ գնա, անպայման այն քարին ու այն հողին էլ ես կարոտելու։ Իրոք անկեղծ ասած կարոտել եմ ու կարոտում եմ։ Բայց 2010 թվականին մի ուրախարի դուխ եղավ հաջողություն ինձ համար, որ ամուսնացա 1 տարի անց։ Դեսե չի սպասում ինչպես ստացվեց։ Հաշտացուն այդտեղից է։ Հաշտատուն հայ է։ Ահա, բայց այդտեղից թե Երևանից։ Այստեղ ենք ծանոթացել, Փարիզում ենք ծանոթացել մի միջոցառման ժամանակ։ Այնուհետև ընդամենը անկեղծ կարող եմ ասել, ես բացառիկ դեպքերից մեկն եմ, որ ընդամենը 3 օր ենք մենք միասին շփվել եւ որոշել ենք պետք է ամուսնանանք։ 3 օր հետո։ Ընդամենը 3 օր ես պահանջվում, որ Ընդամենը 3 օր եմ ես պահանջվել, որ հասկանանք միմյանց ու այնքան շնորհակալ եմ իրեն, որ իմ կողքին է, հասկանում է ինձ ու միջ այսօր խնդիրներ չունենք։ Աստված մի արած է, երբևէ չենք ունենա, արդեն 2 զավակ ունենք, թող աղջիկ, որի համար շատ ուրախ եմ նրան։ Մի փոքր բծախնդիր եմ, ինչքան մեծանում ես, այնքան բնավորություն գից է, շնորհակալ եմ նրան, որ կա կողքիս է եւ ամեն հարցում փորձում ինձ օգնել եւ աջակցել։ Հետաքրքիր է, կարող ենք համարել, որ Սեր առաջին հայացքից է տեղի ունեցել այդ գոյություն ունի այդ միֆը, այսպես ասած, ճակերտներում։ Հնարավոր է նաև դա, հնարավոր նաև այն ամենը, որ դու ապրել ես օտարը ափերում, քեզ պետք է ինչ-որ մեկը կողքիդ, որ քեզ պետք է օգներ, այսինքն առաջ շարժվելու հույսը տար, քանի որ ապրել ես օտարության մեջ միայնակ ու հայտնում ես ինչ-որ մեկը, որի հետ արդեն դու փորձում ես միասին կարողանալ առաջ շարժվել։ Արդեն մոռանալով ինչ է կատարվել անցյալում, ինչ ես թողել այնտեղ եւ մտածում ես այդ մեկի մասին։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ ամուսնությունը եւ նրա հայտնվելը օգնեց, որպիսի հարմարվեք Ֆրանսիայում։ Մի քիչ ավելի հեշտ լինի։ 99.9%։ Օ, բրավո, այստեղ պետք է ձեր տիկնոջը ծափահարենք։ Իսկ հաճախ եք նրան սիրո խոստովանություններ անում, անակնկալներ մատուցում, երգեր նվիրում, ինչու ոչ։ Չէ, այդպես ինչ չեմ, ռոմանտիկ չեք։ Միշտ ռադիո հաղորդավար պետք է ռոմանտիկ չէ, ինչպես է լուսինը դրված, բայց իր հարցում այդպես չեմ, կարող եմ անկեղծ ասել, իհարկե ծաղիկներ շատ հաճախ եմ նվիրում, նվերներ շատ հաճախ եմ անում, բայց ինչ վերաբերվում է կանգնեմ, ասեմ, ես քեզ սիրում եմ, դու իմ երկրորդ կեսն ես, այդպիսի բաներ չի եղել այսքան ժամանակ, բայց հոգուս խորքում միշտ դա կա, թաքցրել եմ իրենից։ Գործով եք ապացուցել։ Նորմալ է, երկու երեխա արդեն ունենա, դա հավատացեք ամենամեծ սիրո խոստովանությունն է կանքում։ Դուք ասացիք, որ ձեզ շատ դժվար էր օտար ափերում, երբ կողքդ քոլեզուն չէ, ամեն ինչ օտար է, ոչինչ քոնը չէ, եւ փորձես պահել գտնել ինքդ քեզ ու պահել քոնը։ Այս դեպքում ինչպես եք կարողանում անել, որ երեխաները մոտ լինեն հայկականին, մերին։ Շատ լավ, հետաքրքիր հարց էր, որ հայկականին եւ մորին մոտ, մերին մոտ լինելու ամենամեծ գրավականը տանը հայոց լեզուով խոսելն է, որը մենք հաճախ ենք անում եւ գինես ընդհանրապես մեր բոլոր բարեկամները, բայց տղաս արդեն չի կարողանալ համայրա հայերեն խոսել, համայրա չի կարողանում, իսկ ֆրանսերեն խոսում, ինչքան մենք փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի նա խոսի հայերեն, բայց աղջիկս վարշ հայերեն խոսում է, տղաս հասկանում է ինչի մասին ենք խոսում, ինչ ենք ուզում ասել, բայց մեզ պատասխանում է մեծամասն ֆրանսերեն, ցավում եմ դրա համար։ Իսկ հայկական դպրոցները իհարկե կան, այստեղ շատ ուրախ եմ, որ կան, բայց հարմար չեմ գտնում երեխայիս հայկական դպրոց տանելու, որովհետև արևելահայերենի եւ արևմտահայերենի խնդիրն ունենք դրված այստեղ։ Չեմ ցանկանա, որ իմ տղան իմ արմատներից կտրվելով խոսի արևմտահայերեն, որը ինձ համար ինչ-որ միտեղ նաեւ չալիք է։ Մեր օգուտը եմ քննում դրա համար, քանի որ իմ լեզուն իհարկե շատ հարգում եմ արևմտահայերենը, շատ շնորհակալ եմ, որ գոյություն ունի մեզ համար, բայց արևելահայերենը ամենամեծ տեղն եմ տալիս, քանի որ ես ինքս արևելահայերենի մասնակից եմ։ Իսկ գուցե ժամանակի ընթացքում, երբ մի քիչ էլ մեծանա, կփորձեք բաց թողածը լրացնել։ Գուցե ինքնաբերաբար կգա, ահա։ Բաց թողածը արդեն լրացվում է, հա, մենք էլ զրուցելու ընթացքում փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի հայերենը պահենք, ցավոք սրտի ժամանակ չունենք ոչ ես, ոչ էլ կինս, որպեսզի երեխաներով զբաղվենք, այսինքն լեզվի, հա, հենց հայոց լեզվի հետ կապված, քանի որ մենք երկուսս շատ քիչ ռեժիմով ենք աշխատում, այդպես ասած, բայց մաքսիմալը փորձում ենք
ծանոթացնել հայկական միջավայրին, այնքան ուրախ եմ, որ տղաս հայկական դրոշը վերցում է ձեռքը, ասում է Սամուելնա, դա ինձ համար արդեն ամեն ինչ է, բայց ավելի ոչինչ պետք չէ։ Հայկական մայկաները հագնումը, որի վրա հայերեն ամբողջ այբուբենն նա գրանցված, այսինքն դրսում քարելու համար ամեն ինչ է։ Այսինքն այդ հայկականը փորձում ենք ինչ-որ չափով պայլային մշակույթի առումով տարբեր տեսակի հայկական միջոցառումներ ենք մասնակցում, մեր ամանդն ենք ունենում նաև այդտեղ, հայկական երաժշտություն ենք լսում, մաքրամաքուր, և մեր բոլոր, այսպես ասած, հետաքրքիր տոնները միշտ հայկական են եղել ու հայերենը միշտ պահել ենք։ Գիտեք, այսպիսի մի ասացված կա, ասում է հարևանի հարսը միշտ սիրուն է, այս դեպքում շատերի համար քաղցր է թվում Եվրոպան կամ օտար երկիրը, որը մեր այստեղ, այսինքն հարևանին է, այսպես կարող ենք ասել, բայց ես գրեթե չեմ հանդիպել մարդու, որ գնացել է և չի բախվել բազում դժվարությունների ու ստիպված չի եղել հաղթահարել դրանք, ոչ միայն դրսի հետ կապված, այլև սեփական հոգեվիճակի հետ, որովհետև կտրվում ես քո արմատներից, քո քոնից, հա, ու տեղափոխվում մի այլ աշխարհ, որտեղ ոչինչ քոնը չէ և դու առաջնային չես։ Այ ինչպես եք փորձել գտնել ուղիներ հաղթահարելու դրանք։ Շատ լավ։ Եվ 2009 թվականին միշտ Հայաստանից տեղափոխվելու ժամանակահատվածում, անկեղծ ասած, ես միշտ ասված էի կանչում, որ իմ վիզան չլինի, միշտ այդպես եմ ասել, Երևանի վիզան չլինի, ես չլքեմ հայրենիքս, մնամ այստեղ, ու գիտեք ինչ կա, երբ որ ծանոթների զրուցում էի, ասում են, եկեք շատ լավ, ամեն ինչ հիանալի է լինելու ձեզ համար, կարծես թե պետք է ծառերի վրից այդ եվրոները քաղենք և հանգիստ լցնենք մեր գրպաններում, հավացեք հայր ջան, հայրենակիցներ ջան, որ այդպես չէ ու այդպես չի էլ եղել ու չի կարող լինել։ Եվ իչա այստեղի օդանավակայան ամենամեծ հասկացա, որ այստեղ իմ տեղը չէ արդեն, բախվելով այն սևերին, սևամորթերին, որոնք իմ դեմ են և դու ինքդ ապրելով, հա, այսպես ասած, հայրենիքում տեսնելով այդ հաստակ գլուխ, այսպես ասած, մարդկանց, ասում ես, ուր ասում ես ընկել, այսինչ այստեղ կատարվում, նրանց վրի բուրավետ հոտեր, այդ ամեն ինչը քեզ փորձում է նորից ետ վերադառնալ, ասել ես հետ եմ գնում, այսինչ արեցինք, այսուր եկանք, ու արդեն բախվում ես մի այլ քայլի, հա, թղթաբանական, որ ամեն օր պետք է ամբողջ ադմինիստրատիվ հարցերը լուծելու, վասկը, այդ ամենը տուն վերցնել, աշխատանք գտնել, փորձում ես ամեն ինչ անել, գումար ինչքան է ձեռքումդ կա, փորձում ես գումար նաև աշխատել, քանի որ այդ գումարը վերջանալու է, հա, չի մնալու այդպես ինչպես որ կա, քանի որ այստեղ է շատ թանկ է այդ ամենը, արել եմ անկեղծ կարող եմ ասել ամեն ինչ բառեզբուն իմաստով եմ ասում, աշխատել եմ հյուրանոցում, աշխատել եմ սուպերմարկետում, արել եմ մաքսիմալը ընտանիքի սոքսը թեթևացնելով, արդեն չնայելով որ դու մասնակետ ես, վայ, ես գիտեք հաղորդավար եմ, ես լիստ եմ, ես լրագրող եմ, այս ամեն ինչ այսպես ասած մի գրքի նման փորձում ես փակել և բացել մի այլ էջ, որը քեզ համար դժվարությունների լի մի տոպրակ է, որը պետք է հաղթահարես, և չնայելով թե ինչի համար ես եկել հասել այստեղ և օրվա մի կտոր հացը վաստակելու։ Ստացվում է, որ դուք ձեր նպատակների գիրքը գիտակցաբար փակել եք և բացել եք անհրաժեշտության գիրքը, ճիշտ եմ հասկանում։ Ինչպես գիտակցաբար փակեցի, անգիտակցաբար և գիտակցաբարով բացեցի։ Կրկին բացեցի, ժամանակ ամեն ինչ իր տեղն է գցում։ Եվ բնականաբար, երբ գիտեմ, որ փոքր տարիքում նաև շատ ակտիվ եք եղել և ոչինչ չի փոխվել ձեր կյանքում, կրկին ակտիվ եք։ Այո, ճիշտ եմ, խառնվածքում փոփոխություններ չեն եղել։ Եվ այո, ասեք, դպրոցական տարիներին, երբ բայկերում միջոցառումներ, հիշում եք, Լուսինե, ճամբարներ էինք բայկերում, այնտեղ հաղորդավար էի, փորձում էի հարևան տատիկներին, պապիկներին բերել նստացնել, նրանց համար հանդեսներ էինք կազմակերպում, երևի այդտեղից սկսվավ իմ ամեն ինչ, որ պետք է դառնամ լավ հաղորդավար, հիմա եմ ակտիվ, ամեն ինչի մեջ քիչս այսպես ասած մտցնում եմ, ինչից է գլուխ չեմ անում, էլի մտցնում եմ, փորձում եմ հասկանալ, փորձում եմ առաջարկ, նորմալ է, մեր խառնվածքը այդպիսին է, հա, հաղորդավարներից փորձում ենք ամեն ինչից հասկանալ, ամեն ինչից գլուխ անել, եթե դու ես այդպիսին։ Այո, հիմա իհարկե տարիքի հետ մի քիչ ռիսկն է պակասում, եթե երիտասարդ տարիքում էսպես ուղակի գնում ես ու ռիսկի գործոնը հաշվի չես առնում, փորձում ես ամենտեղ, արդեն հասուն տարիքում փորձում ես մի քիչ նաև հաշվարկել ռիսկի գործոնը, այստեղ այդ միայն դա է փոխվել բնականաբար, բայց ես գիտեմ, որ դեռ ուսանողական տարիներին եղել եք ակտիվ և փորձել եք ոչ միայն աշխատել հայկական ռադիոկայաններում, այլև հետաքրքիր մի, այսպես ասեմ, բարեգործություն ասվածն եմ ուզում բացահայտել, որովհետև ի՞նչն էր ձեզ դրթում երիտասարդ տարիքում փորձել օգտակար լինել, օգնել մանկատան երեխաներին, այդ կպատմեք ո՞նց ստացվեց առաջին այցը։
Լուսինան կերտ ասաց հիմա հիշում եմ այդը, շատ հետաքրքիր էր, շատ ուղակի գիտես ինչն է մարդու մեջ ամենակարևորը, երբ դու տանը նստած կարողանում ես մի կտոր հացը հանգիստ ուտել ու դրսում տեսնում ես այն երեխաներին, այն մարդկանց, ովքեր որ ունեն դրա կարիքը. Առաջին անգամ ուսանողական տանից առաջ դպրոցում հենց փորձեցի կազմակերպել մանկատուն գնալու մի առաջարկ, որը ամբողջ մարմնով սարսուռ անցա, թե ինչպես պետք է այդ ամենի միջով ես անցնեմ. Բայց որտեղից գաղափարը? Ինքս ինձանից այդ գաղափարը եկել, քանի որ ես գաղափարների, այսպես ասած, մոլուսկ ունեմ, գիշերը ամբողջ գիշեր, այսպես ասած, մտածում եմ հաջորդ օրը ինչ հորինեմ եւ ինչով զբաղեմ օրս ավելի հետաքրքիր լցնելու համար. Ասացի պետք է այդ քայլն անեմ, դիմեցի ընկերներիս, խնդրեցի, որ ինձ օգնեն եւ աջակցեն, քանի որ դժվար է այդ ամենը կազմակերպել, մայրիկիս նաեւ խնդրեցի. Մայրս համաձայնվեց, ամանորին բոլերը պատրաստվում էին ճիշտ նոր տարի նշելու, իմ մայրս տանը նստած, այսպես ասած, տոպրակ էր հավաքում մանկական երեխաների համար, մոտ 150 տոպրակ, այսպես ասած, գումարներ, որը ճարում էինք ամեն տեղից, հա, կարող եմ ասել, տատիներից էին խնդրում, հարևաններից էին հավաքում, ամեն ինչ փորձում էին անել գումարներ հավաքել փոքրիկ մանկատան երեխայի տանելու համար. Հիշում եմ հարևանին խնդրեցինք ինձ մեքենայով մեզ տանել, շատ հետաքրքիր էր հարևանը, բոլորին գործի եք դրել, ամբողջ երեքին աշխատացնում ենք, այսպես ասած, ամեն մեկի մի բանով, մեկը գնում էր խաղալի գնելու, մեկը գնում էր կոնֆետներ գնելու, գնում ենք խանութումը, խնդրում էինք, ասում էինք, որ այժմ գներով մեզ տվեք, սա մեզ համար է, մանկատուն ենք տանելու, մի թան գներով մեզ համար վաճառեք, եւ փորձեցինք այդ տոպրակները հավաքել. Այդտեղ փոքրիկ հանդես նաեւ կազմակերպեցինք, շատ հետաքրքիր էր այդ երեխաների ոգևորությունը մեզ դիմավորելը, այդ ամենը մեզ համար մի հետաքրքիր, այսպես ասած, երկրորդ կյանք էր, մենք փոխվեցինք, շրջահայա ձևով փոխվեցինք, արդեն փորձեցինք կյանքի այլ մի այլ տեսակ, արդեն հաճախակի դարձան այդ ամեն ինչը մեզ մոտ, համասարանական տարիներին եւս երկու այց եմ կատարել, արդեն աշխատում եմ նաեւ եւ համասարանում, եւ խմբագրությունում, եւ նաեւ սուպերմարկետում, քանի որ սպասական ոլորտը իմ, այսպես ասած, հետաքրքիր ճյուղերից մեկն է, երբեք չեմ ամաչել այդ ամեն ինչի մասին բարձրանել, այնտեղ էլ փորձեցի կազմակերպել, մտա տնօրենի սենյակ եւ ասացի, գիտեք ինչ կա, այսքան ամեն ինչ, որ այսպես կարողանում ենք ունենալ, եթե դուք ամեն ինչ ունեք, այնպիսի ապրանքներ կա, որ ձեզ էլ պետք չէ, խնդրում եմ դրանք մեզ տրամադրեք, մենք այսպիսի նպատակ ունենք։ Տնօրենը համաձայնվեց, ոգևորվեց եւ ասաց, ես պատրաստ եմ ձեզ օգնելու, հսկայական գումար նաեւ մեզ տվեց, հսկայական տորթեր ենք առել, այդ ամեն ինչը փորձել ենք իրականացնել, տանել, այսպես ասած, էլի այստեղ էլ եմ նույնը, այստեղ չեմ փոխվել։ Գիտեմ, որ այստեղ եք բարեգործական գործունեություն ծավալում, բայց դեռ չշտապենք միանգամից այդտեղ տեղափոխվելու։ Հետաքրքիր է, ստացվել է այնպես, որ ձեր երիտասարդ պատանեկան գաղափարը վարակիչ է դարձել, վարակել եք սկզբում շենքի բոլոր հարևաններին, հեշտությամբ էին ոգևորվում։ Հավատացեք, որ հա, ինձ վստահում էին։ Ես այնքան եմ սիրում, որ ինձ վստահում են։ Ես շատ եմ սիրում այդ ամենը, որ ինձ վստահություն ունեմ ու իրեն գիտեմ, որ ես կյանքում ինձ չեմ խաբելու։ Նաև լուսանկարներ էինք, հա, բերում, այսպես ասած, փորձում էինք ամեն ինչ անել, որպեսզի լուսանկարեինք, կամ քանի որ այն տեխնիկան այն ժամանակ այդքան էլ լավ վիճակում չէր, iPhone-ներ չունեինք, փորձենք երեխաների կողմից նամակներ նաև բերել, շնորհակալություններ, որոնց գրվում էին դասվարների կողմից, նաև այսպես ասած հարևաններին էինք նաև տանում մեզ հետ, արդեն որ տեսեք մենք ինչ ենք անում, որպեսզի նրանք ավելի ոգևորին, ավելի շատ գումարներ կարողանանք հետագայում հավաքել նրանցից։ Բայց չէ՞ որ երբ տեսնում ենք դիմացինին դժվար իրավիճակում, հաճախ մենք էլ ենք դեպրեսիվ իրավիճակում հայտնվում, որովհետև ուղղակի անհնար է տեսնել դիմացինի վիճակը եւ չտխրել։ Այ պատանեկան տարիներին ինչպես էիք կարողանում հաղթահարել այդ ընկճախ, ասեմ, դեպրեսիա բառը չեմ ուզում այստեղ գործածել, բայց այդուհանդերձ ազդեցություն կար, չէ՞։ Դուք հետո վերադառնում էիք ընտանիք, իսկ նրանք մնում էին այնտեղ։ Չունեմ թաքցնելու ոչինչ, ես ինձ էլ առանց մտածել 22 օրականում այս ինչ թողել եւ այդպես հեռացել է։ Երևի այդ ամենը ինձ ստիպեց, որ հասկանալ ինչ որ չափով նայ դիմացինին, անցնելով այդ ամենի միջով, երևի ամենամեծ անասամ կարողն ասել նաեւ այդ մի կետը ինձ այսպես կաթացրեց, որ տես դու ինչ տարբերակով ես մեծացել, ինչ տարբերակով ես մեծանում, այդ քեզ ինչպես է տեր կանգնում, բայց կան յետևում մարդիկ, ովքեր ունեն նաև քո օգնության կարիքը։ Եթե օգնում ես, Աստված քեզ տալիս է, ու իրոքից շնորհակալ եմ դրա համար, որ կարողացա այսօր վաստակել այն, ինչ ունեմ, ու շնորհակալ եմ նաև այն երեխաներին, որոնք
կան իմ կյանքում, շարնակում են լինել, կապս պահում եմ, փորձում եմ պահել ու պահպանել և չթաքցնել այն դժվարությունները, որ ես նրանց նման եմ նաև եղել, նրանց եմ ինչ-որ չափով նաև պատմել իմ դժվարությունների մասին։ Մարդիկ կան, որ դժվարություններից կոտրվում են, փակվում են, մարդիկ էլ կան, որ դժվարությունները ուժեղացնում է, էլ ավելի հզորացնում, կարող ենք ասել, որ ձեր դժվարությունները ձեզ ուժ են տվել, հզորացրել, որքան էլ, որ դուք չեք գիտակցել այդ ժամանակ։ Գիտեք, գիտակցելու կամ չգիտակցելու խնդիրն է ստեղ դրված, չի եղել, երբ որ տեսնում ես ուրիշի հայրը տոպրակներով գալիս է տուն ու դու գլուխդ կախ տեսնում ես ուրեր չկա, այդ ամեն ինչի միջով փորձում ես քո մեջ ուժ գտնել և քանի որ ճշումների միջով անցնելով ասում են առանց հայրը մեծանում ես երեխան և այլ և այլ, ես ասացի, որ ես բոլորիդ կապացուցեմ, թե ես ով եմ լինելու և ինչ մասնագետ եմ դառնալ և ինչերի միջով անցնելով ես ունենալու եմ իմը։ Իհարկե ես ապացուցելու ինքս ինձ ունեի արդեն այս պարագայում, փորձեցի ապացուցել և փորձեցի ամեն ինչ անել հասնելու այն կետին, այն երազանքիս, որ Աստծո փառք մեծանալով առանց հայր, բայց ես կարողացա անել այն, որը երջանիկ եմ դրա համար։ Կարողացաք հասնել ձեր նպատակներին, դա ամենագլխավորն է։ Հուսամ ժամանակի ընթացքում այդ կարծրատիպերը, որ առանց հայր է կամ ինչ-որ բան, դրանք ժամանակի ընթացքում մի քիչ թուլացել են իհարկե, բայց ուղղակի կկորչեն։ Ուղղակի դրանք կմղվեն վերջին պլան և չեն խանգարի երիտասարդներին իրենց ճանապարհին ամուր քայլելու ու հաստատուն քայլերով առաջ գնալու համար։ Գիտեք, դա կյանքի մի դետալ է, որը պետք է ուղղակի օրեն կամ անտեսել կամ փորձել անցում կատարել։ Մի հատված է, որը քեզ համար շատ դժվար է, հա, մանկությունից պատանեկություն, պատանեկությունից երիտասարդություն ու տղա լինելով հանդերձ այդ ամենը շատ դժվար է։ Կարող եմ ասել, շատ դժվար է, շատ փորձություն միջով, շրջապատի միջով անցնելով, ուրախ եմ, որ գիտեք, պետք է ուղղակի անտեսել, այդ էջը փակել և չվերանայել այդ էջը, դա մի փոքրիկ, այսպես ասած, ալիք է, որ եկավ, քեզ հարվածեց և գնաց, իսկ ինչպիսի ալիքներ դեռ ապագայում, որ քեզ պետք է ապտակեն, սպասիր այդ ալիքներին, որը շատ դժվար են այդ ապտահարել։ Նաև ևս մեկ հետաքրքիր մի միտք կար, ասում էին խնդիրներից պետք չէ վախենալ, երբ չես վախենում, նա զարմանում և թողնում հեռանում է, այսքան այդ սկզբունքով էլ կարելի առաջնորդվել, որպեսզի հեշտությամբ հաղթահարել այդ խնդիրները, բայց կարծում եմ դժվարություն տեսած մարդը դժվարություններից չի վախենում։ Իհարկե, այսքան դժվարություն տեսնելուց հետո ինչու պետք է մարդ վախենա դժվարություններից, և իմ ընկերներն են երիտասարդ ընկերներից, ինչու չնայում իմ հասակակցին, միշտ ասել են, որ պետք է ուղղակիորեն գլուխը բարձր առաջ շարժվել, ոչինչ, ոչ մի վատ բան չես արել, ոչ մի վատ բան չես անում, ուղղակի գլուխը բարձր շարժվիր առաջ և այդ խնդիրները, որոնք քեզ առջև դրված են, դա ուղղակի փոքր փորձություններ են, որ պետք է էտապ առ էտապ հաղթահարել, և հաղթահարելու ընթացքում դու կտեսնես, որ դու հաղթեցիր ինչ-որ մի բան, որը քեզ համար կարևոր է, ու այդ հաղթելու ընթացքում դու տեսնում ես, բայց դու անցար, դու այս ալիքն էլ անցար, դու այս էլ հաղթահարեցի, ինչ է մնում քեզ անելու, ոչինչ, աշխատել, կարողանալ հասնել այն, ինչի համար դու ձգտում ես։ Քայլել առաջ, համար լինել, կարելի այդպես ասել, համառությունն է այստեղ նաև օգնության հասնում, որպեսզի քայլեք առաջ և որևէ խնդրի մանր, այդ խնդիրները փոքրիկ քարեր են, որոնք պետք է այսպես վերցնել, դնել կողք, ճիշտ վերցնել ուղղակի կողք, հաճախ մենք ինքներս թերագնահատում ենք մեր ուժը, մեր կարողությունը, նույնիսկ խնդիրների հաղթահարման ընթացքում, մտածում, որ այս սրանից մի հատ էլ խնդիր եղավ, ուղղակի էլի վիճակի չեմ հաղթահարելու, մեկ էլ ինչ-որ ժամանակ անցնում է ու հասկանում ենք, որ այդ խնդիրն էլ ենք հաղթահարել ու չենք գիտակցել ինչպես, ու մտածում ենք, որ սրանից այն կողմ էլ ոչինչ չի կարող լինել, բայց էլի ենք հաղթահարում, կարող ենք ասել, որ այդ ուժը ստանում ենք նաև այդ դժվարությունները հաղթահարելու համար ու այդ դժվարությունները հաղթահարելու ընթացքում։ Հետաքրքիր, դժվարությունները հենց այնպես են լինում, ինքներս ենք ստեղծում մեր դժվարությունները, գիտեք, մենք ուղղակի պետք է ազատ մտածենք, ազատ մտածելակերպը մեզ համար շատ դժվար է հայրիս համար, քանի որ մենք ավանդապաշտ ընտանիքի զավակներ լինելով, դե ազատ հիմա սխալ կհասկանան, ճիշտ ընկալենք այդ ազատ ասածը, այսինքն ազատ ասած չի նշանակում, որ ամեն ինչ պետք է անենք, ամեն շափի մեջ է գեղեցիկ ազատամտություն ձեռբեր եւս իհարկե, բայց պետք է շատ հետաքրքիր է, ուղղակի պետք է կարողանալ ամեն քայլ գիտակցել, իսկ եթե դու գիտակցում ես քո արված յուրաքանչյուր քայլ,
դու կարող ես դա ուղղակիորեն անցնել։ Եվ այդ անցման շեմին, երբ որ հանդիպում ես ինչ-որ մի դժվարությամբ, արդեն դու այնտեղ անցել ես ինչ-որ կար ետևում։ Ինձ համար այդպես է եղել։ Կա բան, որ ասում են, այսինչ բանը պետք է անել, ու մեկ էլ վախենում ես այդպիչ քայլը անելուց, պետք է չվախենալ, պետք է գնալ առանց վախենալու, թե ինչ կխոսեն քո մասին այդ պահին, պետք է անել այդ քայլը, պետք է լսել քո 6-րդ զգայարանին, որը քեզ ասում է, արա դա, պետք է անել առանց վախենալու։ Մենք ուղի եթերները, որ անում ենք, դա մեզ համար դժվար է, ստրես, ինչպես պետք է անենք և ինչպես պետք է կարողանանք հաղթահարել այդ մի 40 օր կամ 1 ժամը, ևս դա մի խնդիր է, որ մեր առջև դրված է։ Այն մարդիկ, ովքեր աշխատում են, այսպես ասած, հնչյունային բաժնում, աշխատում են, այսպես ասած, հեռախոսների վրա, այսինքն ամբողջ մի թիմ է այստեղ աշխատում, ծրագիրը բարձր մակարդակով ապահովելով, ևս սա մի խնդիր է, որը դրված է մեր առջև, պետք է հաղթահարենք։ Հասկանում եք, կամ փոքրիկ, այսպես ասած, խնդիրն է, որոնք պետք է հաղթահարենք, նաև ողջունում այն մարդկանց, ովքեր աշխատում են, յետևում չեն տեսնում նրանց, նրանց ուժ ու եռանդ ենք ցանկանում, նրանց գործը միշտ թող լինի, այսպես ասած, բարձր մակարդակի վրա, ու մենք խոնարհվում ենք նրանց առջև, իրոք նրանք ամենամեծ գործն են, մենք ուղղակի վարում ենք, մենք ուղղակի խոսում ենք, թե տեխնիկայի դրանք ինչեր են անում, ինչ հայտնագործություններ են անում, դրա մասին շատ բարձր խոսել է, քանի որ շատ շատերը հեռուստաընկերությունից, ռադիոյից հեռուն եւ չեն հասկանում։ Իրականում ես նաեւ այդ ձեր խոսքի ընթացքում մի բան եմ, ես միշտ եմ դա ասել, որ գործը հաջողությամբ է պսակվում, երբ հարաբերություններն են լինում կայուն ու մաքուր, անձնակազմի հարաբերությունները, փոխհարաբերությունները, հաջան։ Եվ նաև կա լավ թիմ, որի հետ կարող ես աշխատել, հանգիստ կիսվել և գործը տարաշ տանել։ Զգում եմ, որ կա այդ թիմը այդտեղ լույս։ Այո, ես ձեռքով նրանց հիմա այս պահին ողջունում եմ, ամբողջ ընթացքում նրանց էի հետևում, իդեպ հավելեմ, դուք չեք տեսնում, բայց ժպիտը նրանց դեմքից անպակաս է, ինչը շատ հաճելի է, այո։ Նրանց շնորհիվ է, որ մենք եթերում անխափան եթերներ ենք ապահովում ռադիոլսողների համար, նաև Facebook-յան մեր օգտատերերի համար։ Փաստորեն դուք բացահայտեցիք ձեր խնդիրների լուծման, հաջողության հասնելու բանաձևը։ Դուք շատ լավ բան եք առաջարկում, որ ռիսկով պետք է գնալ, բայց ռիսկի հետ նաև պետք է պատկերացում կազմել, չէ՞, պատկերացնել ինչպես պիտի գնաք, հաշվարկել այդ քայլերը, որպեսզի ուղղակի չգնալ ու այսպես ընկնել այլ խնդիրների մեջ։ Ես միշտ ասել եմ, որ ընդհանրապես երևի Եվրոպան են ստիպում այդպես խոսեմ հիմա եկապահին, պետք է թողնել երիտասարդներին ազատ շարժվելու, հա, չհետևել, չասել, վայ, սա մի արա, սա քեզ սխալ է դնելու, սա քեզ համար, չէ, պետք չէ ասել, ամեն մարդ յուրաքանչյուրս գիտակցում է մեր սխալների վրա։ Եթե ես սխալը արեցի, հաջորդ անգամ այս սխալը չեմ կրկնելու, փորձեմ դա ճիշտ տարբերակ ընկալել, քանի որ մեծ ծնողները միշտ այդպես են, նորմալ է, ընդունում եմ, ինչ որ կա հիմա այս պահին, միշտ փորձում եմ ես հետևել, այդպես մի արա, քեզ կվնասես, սա մի արա, քեզ օգուտ չի տալու, հանգարում ենք նրանց, իհարկե շատ հանգարում ենք, այս աղջկա հետ մի շփվիր, քանի որ նա տես կարճ յուկա է հայքել, նա իմ ազեն ինչպես է արել, ինչպես է քսվել, չէ, սա մեզ համար չէ, ժողովուրդ։ Դա մասամբ վերացել է այստեղ իրականում, մասամբ չկա արդեն այդպիսի բաներ, այնպես որ կարող եք ուրախանալ, իհարկե չես կարող բացառել ընդհանրապես, բայց կարող ենք ասել, որ ընդհանուր առումով դա արդեն չկա։ Վերջին անգամ երբ եք եղել Հայաստանում։ Չեմ եղել։ Ոյ, երբ եք պատրաստվում։ Եղել եմ Արմենիան, Հայաստան, իմ ամենա հետաքրքիր երազանքներից մեկն էր եղել, որ 2019 թվականին ամռանը ես եղա այնտեղ։ Դա ինձ համար ևս Հայաստան է, հա, կարելի է ասել, այսպես, այսպես, կարոտը սարա, եղա կարսում, մուշում, այն վայրերում, որտեղ ինձ համար շատ հոգեհարազատ էր, այնտեղ նաև համերգ ենք տվել, առաջին անգամ, այդ տուրի ընթացքում, տուրի ղեկավարություն արդեն 20-25 տարի աշխատում է, այդ տուրը կազմակերպում է մեր հայրենակիցների համար, ապշած էր մնացել, որ մենք կարողացանք այնտեղ համերգ կազմակերպել, տեղում մեկ ժամանոց համերգ ենք կազմակերպել, իդեպ ասեմ, հյուրանոցի ղեկավարը ադրբեջանցի էր ազգությամբ, ինչ հետաքրքիր բաների մասին եմ հիմա խոսում, թիմի գիտը մոտեցավ նրան և ասաց, տղաներն ուզում են փոքր համեր կազմակերպեն, 10 ռուբլիանոց կթույլ կտակ իրենց ուղակի, բարել մեր հայկական երաժշտությունը, համաձայնվեցին, սիրով ասացին, բայց ընդամենը 10 ռուբլի, հա, ոչ ավել, դե արտակն էլ այսպես ասաց արսից օգտվեց և շնորհակալություն հատնեց հյուրանոցի ղեկավարության այս գեղեցիկ հնարավորությունը մեզ ընձեռնելու համար, և հյուրանոցի ղեկավարը, գիտեք, այդպիսի, այդ նյուխը մենք ունենք, մենեջերը մեզ մոտեցավ և ասաց,
ուզում եք 2 ժամ համերգ տվեք, ինչ ուզում եք արեք, բեմը ձեր է։ Մոտ 1 ժամ ու կես հայկական երաժշտություն ենք հնչեցրել, հայկական ենք խոսել, հայերեն ենք խոսել ու չենք վախեցել բարձրացնելու, որ սա մեր հողն է, այստեղ ենք մենք ծնվել, այստեղ ենք մենք մեծացել, այստեղ է մեր պապերը եղել, Կիլիկիան մերն է, այս բերդերը մերն են, այս ամեն ինչը չենք վախեցել այդ ամենի մասին բարձրացնելու։ Թարգմանը չէ, նայում եմ դեմքից, ասում եմ, սա թարգմանը, բայց իհարկե պետք է թարգմանես, դրա համար եմ ասում, որ թարգմանես։ Եվ նրանք էլի վերջո խոստովանեցին, որ ձերն են, բայց մեր տարածքում են գտնվում, բայց ոչինչ չեն կարող անել։ Այնքան հետաքրքիր զրույցի հետո բռնկվեցինք նրանց հետ, բայց իմ մեջ այն, գիտեք ինչն է հետաքրքիր, որ ես վարում էի այդ ծրագիրը ու հասկանալով մի բան, որ ես ձեր տեսակ մենք կարողացանք այստեղ անել այն, ինչ ուզում ենք անել մեր հողի վրա։ Ոչ բոլորն են կարողացել սա անել, իսկ մենք կարողացանք այստեղ ձեզ ապացուցել, որ հայը որտեղ է լինի, հայկական դրոշը բարձր է պահելու, հայկական լեզվով խոսելու է ու հայկական երգը հնչեցնելու է։ Սա իմ համար մի ուրիշ, այսպես ասած, վար աղբյուր էր, վար ասպարեզ էր ինձ համար, որտեղ ես կարողացա եւս մի անգամ հաջողության հասնել, բոլորին ասեմ, դու ինչպես կարողացա դա անել։ Դե կարողացաք, հավատացիք ձեր ուժերին, ինչպես միշտ։ Բարեգործությունը, այսպես ասած, ուր էլ որ լինեք, ձեզանից չի հեռանում, դա կարծում եմ ձեր արյան մեջ է և չեք կարող առանց բարեգործության։ Տեղավորվեցիք փաստորեն հայկական ռադիոկայանում ընդեղ, փորձեցիք նաև ձեր մասնագիտական հմտությունները ներկայացնել և զարդարել ընդեղի հայկական եթերը, կարելի է ասել։ Այ բարեգործության մասով խոսենք, ինչպես ստացվեց, որ այդտեղ ևս շարունակեցիք բարեգործական աշխատանք իրականացնել ու համախմբել հայերի։ 2009-ին եթե եկա այստեղ, արդեն 2013 թվականին, 4 տարի այդ միջումից հետո որոշեցի ծանոթից միջոցով ասած, որ այստեղ հայկական ռադիոկայան գոյություն ունի, կարող ես գնալ եւ փորձել։ Փորձիր, միգուցե լինի այն, ինչի համար դու, ինչի համար որ եկել ես այստեղ։ Անկեղծ ասած, շատ եմ վախեցել 4 տարի այդ միջումից հետո վերսկսել աշխատել, ուղղակի չի պատկերացնում։ Երբ մտա ռադիոկայան, Լուսինե, այն հոտը, որ ասում ենք ռադիոկայանի հոտը, ուրիշ է, սա միայն մենք հասկանանք, սա միայն մենք այդ հոտը զգացի, այդ ամեն ինչ ինձ համար այսպես շրջա Հայաստան թեքվեց և չհասկացա, ես Հայաստանում եմ, թե Փարիզում եմ, թե ես որտեղ եմ, այսպես ինձ պետք է ես աշխատեի։ Հարցազրույց տվեցի, խոսեցի, պատմեցի, որտեղ եմ աշխատել, ինչ եմ արել, ինչ գործունեություն եմ ծավալել եւ այլ եւ այլ։ Ասացին, կարող ես հիմա գնալ մի հատ ձայնագրություն անել 5 րոպե համար։ Ասի, խնդիր չկա։ Գնացի, նյութերը հանեցի, փորձեցի ձայնագրել։ Ձայնագրեցի, վերադարձա, ասացին, շատ արագ ես խոսում։ Պետք է դանդաղեցնես։ Նորից հետադարձ ստուդիա, նորից ձայնագրել, նորից վերադարձա, մոտ 15 անգամ, 3-4 ժամ մնացել եմ այդտեղ, որպեսզի նոր հետ եմ եկել, ինչի համար եմ ես այստեղ։ Եվ ասացին, այս օրվանից աշխատանքի ես անցնում, ընդամենը ունես 10 րոպե ժամանակ եթերում լինելու համար։ Այն է ձայնագրություն, ոչ թե ուղիղ եթեր։ Ես փորձեցի, լավ, ձայնագրություն, գնում եմ ձայնագրությունների, փորձում եմ ձայնագրել, ամեն օր էի եթե դուրս գալիս 10-10 րոպեանոց, եթեներ էին լինում, այսօրը պատմության մեջ։ Խոսում եմ ինչ է կատարվել այսօրվա, այսօր ինչ կա, ովքեր են ծնվել, ինչ նշանավոր իրադարձություններ են տեղի ունեցել։ Ինձ պետք է, այսպես ասած, ոտս պնդացնել, հա, հայերավարի ասած, այդտեղ, որ կարողանի թե վստահություն ունենա հետագա ծրագրերս իրականացնելու համար, մոտ 1 տարի այդ ծրագիրը վարեցի։ Ամեն օր եթերում լինել, ամեն օր ձայնագրվել, ամեն օր փորձել այդ ամենը անել, մոնտաժներ եւ այլ եւ այլ։ Այնուհետեւ ստեղծեցի հետաքրքիր ծրագիր Արևմտյան Հայաստանի արահետներով։ Որտեղ քայլում է Կարս, Մուշ, Վան, Արդահան, Անի, մեր ամբողջ Արևմտյան Հայաստանը։ Պատմում եի, ուր եմ գնում, ինչի համար եմ գնում, ինչ եմ այնտեղ տեսնում, մարդկանց հոգեպես եւ ֆիզիկապես տանում էի նաեւ մեր արմատներին։ Մոտ 1 տարի այդ ծրագիրը եւս գոյատևեց, այնուհետև ստեղծեցի, քայլում ենք հենց Երևանի փողոցներով։ Հետաքրքիր էր այն Երևանի փողոցները, քանի որ թուրքա հայերը ունեին դրա կարիքը, շատ թուրքա հայեր չգիտեն, թե որտեղ կա ինչ, որտեղ է գտնվում Բայոս ծորը, որտեղ է գտնվում Սյունիքը, որտեղ է գտնվում հենց Երևանը, ինչ կա հենց հրապարակում, ինչ թանգարաններ ունենք, ինչի միջով ենք անցնում, ինչի կողքով ենք անցնում, ինչ սրճարաններ կան, այդ ամենը փորձում են մարդկանց բացահայտել հատիկ առ հատիկ։
Ասա թե չէ, այս երկու ծրագրերը ունեմ, բա մեր մայր Արցախը, բա դրան պետք է անդառնամ անպայման, Արցախով քայլեցի, քայլում եմ դեր, և Արցախով դեպի ասած գնացի, մոտ 4 տարի քայլեցինք, ամեն ինչ արեցինք, փորձեցի մարդկանց ու մարդիկ ոգևորում են, մենք շատ լավ է շնորհակալություն, ուզում ենք այսիշ բանի մասին էլ լսենք, այսիշ բանն էլ տեսնենք, խնդրում եմ մեզ տար այդտեղ, համաձայնվում եմ, փորձում եմ ամեն ինչ անեմ ռադիո լսողների սրտով ու խնդրանքով, և Արցախով քայլեցի։ Հասկացա մի բան, որ երբ Արցախով քայլում էի, ասում էի Արցախը, որ կպած է մեր մայր Հայաստանին և երբեք ու երբևիցեան չեմ կարող ես անջատել։ Եվ մենք քայլում ենք Արցախի փողոցներով, մի շփոթում ասում եք քայլում ենք Երևանի Արցախի փողոցներով։ Այսինքն երկուսը կպցնում է իրար ու հետաքրքիր բան է ստացվում։ Մի օր ջղայնացա, գնացի ասացի, վերջ ես հոգնեցի այս ամեն ինչից, ինչքան կարող եմ քայլել ու քայլել, ինձ պետք է մի հատ հետաքրքիր ժամանցային ծրագիր։ Ղեկավարությունս ասաց, Արտակ ջան, ինչ ես ուզում, արա, թողնում ենք քեզ, ուղիղ եթերում կարող ես անել։ Ես զարմացա, որ ասացին, ուղիղ եթերում կարող ես այդ ամեն ինչ անել։ Ասի, բայց միայնակ սա պետք է չանենք, Լուսինե Վարդանյանը իմ գործընկերու հետ, որը հնչյունային բաժնի ղեկավարն է նաև։ Ասացի, Լուսինե, արի մի հատ հետաքրքիր ծրագիր ստեղծենք IBFM-ի անցուդարձ անվանումով, որը պետք է ամբողջ շրջապատման ընթացքում ունենանք հետաքրքիր հյուրեր, հորոսկոպի մասին խոսենք, ունենանք մշակութային անցուդարձ, բժշկական անկյուն, քանի որ մեր ռադիոլսողները ինքնաբուժությամբ չզբաղվեն, փորձենք նրանց համար հետաքրքիր նաև հետաքրքիր միջոցներ առաջարկել։ Մշակեցինք, ծրագիրը ներկայացրեցինք ղեկավարության, ասած փորձնական մեկ եթեր փորձենք արել։ Տեսեք ինչ կլինի։ Ոհ, հետաքրքիր ուղի եթերում աշխատել, այդ բոլոր խնդիրների լուծումը գտնել, վազք հեռախոսազանգ վերցնել, հեռախոսազանգ միացնել, այդ ամեն ինչը հետաքրքիր աշխատա ստեղծել, հասկացա, որ սա իմն է։ Արդեն սեպտեմբեր ամսից սկսած մոտավորապես մի քանի ամիս ծրագիրը գոյություն ունի, ստեղծվել է ու ստեղծվում է, ու շարունակում ենք հետաքրքիր անցուդարձ անել, հետաքրքիր հյուրեր ունենալ, բայց հայրենիքը միշտ այն մասն է կազմել մեր մոտ, երբ որ ասում ենք կապ ենք անում այս պահին հայրենիք, գնում ենք մեր Հայաստան, սա մեզ համար ամեն ինչ է եղել, ամեն անգամ բայլուս ասելուց միշտ ասել ենք բայլուս Սփյուռք, բայլուս Հայաստան, բայլուս Արցախ։ Բարի լույս, եւս մեկ անգամ ասենք, ավելի շուտ մեզ մոտ բարի կեսօր է։ Իսկ բարեգործության ճանապարհը այդտեղ ինչպես ընթացավ։ Ինձ հետաքրքիր է, ինչպես եղավ, որ այդտեղ էլ շարունակեցիք բարեգործական աշխատանք իրականացնել, նույնիսկ մամուլի քարտուղարն եք հիմա բարեգործական ընկերության։ Ինչպես ասում են, բզեզիկը իր տեղում հանգիստ չի նստում, իրեն հանգիստ չի թողնում եւ փորձում է ամենտեղ, այսպես ասած, քիթ մցնել եւ փորձել ամեն ինչ անել։ Այստեղ սկզբից կար կոպի անվամբ մի հետաքրքիր հայկական կազմակերպություն, որտեղ երիտասարդներ էին համախմբած, հետաքրքիր համերգներ էին կազմակերպում, փորձում էին, այսպես ասած, միջոցառումներ անել, հայկական քեֆեր կազմակերպել, այսպես ասած, եւ հետաքրքիր միջոցառումներ էին անում, այդտեղ քիթս մցրեցի, իհարկե։ Մոտ 2 տարի այդտեղ եղա, բայց փոխեցի ամեն ինչ, վերեցի այն, ինչ ուզում էի։ Ասացի, եթե լավ քեֆ ենք անում, լավ ենք անում, այս քեֆի նպատակը պետք է հասկանանք, ինչի համար ենք անում։ Եթե անում ենք քեֆ, ուրեմն ունի մենակ ուտելով եւ խմելով չէ, այս ամեն ինչը բարելով չէ, հա։ Մեր երիտասարդներին հայկական արմատներին ենք ցնում, հայրենիքին ենք ծանոթացնում, բայց չի, այսպես չէ։ Պետք է հայրենիքի մոտ լինել, հայրենիքի ցերու, բայց հայրենիքի մոտ։ Եկեք մետաքրքիր կազմակերպենք, որտեղ կկարողանք նաեւ օգնել այն ընտանիքներին, ովքեր ունեն սոցիալապես անապահով են։ Համաձայն ես թիմը, համեր կազմակերպեցինք, հոգանոց թիմ երիտասարդներ աշխատում են այդ ծրագրի հետ կապված, ու այստեղ Փարիզում ցավոք սրտի տեղի ունեցավ, եթե հիշում եք, դալիճում մտան ահաբեկիչներ և փոցեցին այն այդ ժամանակահատվածներ, մոտ վաճառել էինք 500 տոմս, որտեղից 350 տոմս հետադարձ մեզ հետ եկավ, մարդիկ վախենում էին գալ, իշխալը մենք փորձում ենք իրենց ասել, որ գիտեք ինչ կա, մենք ձեր անվտանգությունը ապահովում ենք եւ այլ եւ այլ, մարդիկ չէին հավատում ու չէին վստահում, այդպես կրվող դավով այդ գումարների մեծամասն հետ չենք տալիս, ասում են, որ բարեգործությունը գնացել, պետք է ընտանիքների օգնել, պետք է սա անել, պետք է նա անել, եւ ուղարկեցինք հայրենիք, մոտավորապես 5 ընտանիքի կարողացանք օգնել։ Բրավո։ Վիդեոներ ունենք, որոնց կարողացանք այն փոքրիկ օգնությունը գումարները տրամադրել։ Հետո պարտակ ասած միկրոպե, այստեղ այս երիտասարդները մեջ ինով դու ոչինչ չես հասնի, պետք է ուրիշ բան բզբզալ, ու բզբզացի մի այլ բան, ծանոթացա Ալինա Հակոբյանի հետ, որը իմ լավ ընկերս է հիմա, իմ շատ թանկ մարդ է ինձ համար,
ասացի ալլա 2015 թվականի հետաքրքիր միջոցառում եմ կազմակերպում ժողովրդական գուսարական երկերի երեկո, ասաց կգա մի 10 հոգով, ասի հա, ինչպես ասում են հայարվարի տոմս կպավ, հա, վաճառելու առումով, միշտ ազատ եմ խոսել, չեմ վախեցել այդ ամեն ինչ մասին բարձրաձայնել. Ալինան գալիս է միջոցառման, այսպես ասած, տեսնում է, ինչպես եմ ես աշխատում, ինչպես կազմակերպչական, ամեն հարց փորձում եմ լուծել, այսպես ասած, գծած գնում է, եւ Ալինան ասում է, արդա գիտես ինչ կա, ես մի կազմակերպության մեջ եմ աշխատում, որտեղ կուզեմ քեզ ներկայացնեմ նաեւ այդ կազմակերպության մեջ։ Ասում է, հա, գնացինք, ոչինչ չկա, ես պատրաստ եմ ամեն ինչ անել։ Աշխատում եմ վերագտնված երջանկության կազմակերպություն 2015 թվականի սեպտեմբեր ամսից սկսած։ Մոտ 3 տարի այնտեղ եմ մնում։ Եվ 3 տարի ինձ ստանձնում են մամուլի խոսնակի պաշտոնը, պետք է ամեն ինչ անեի համակենի կազմակերպում, ծրագրերը իրականացնում։ Ես միշտ ասում եմ, որ ես անեմ Հայաստանի համար խնդրում, ինձ Ֆրանսիայի համար ոչինչ չդրամադրել, ես իմ հողը, իմ հայրենիքս, իմ արբատերս այնտեղ է, ես ամեն ինչ պետք է կազմակերպեմ։ Եվ 2017 թվականին եւ 2016 թվականի ապրիլի 10-ին պատերազմը եղավ։ Ես 2017 թվականին կազմակերպում եմ Էկո։ Հրավիրում եմ երգիչներ, որտեղ պետք է լիներ միայն հայկական երաժշտություն, հայրենասիրական երգեր ու այդ ամենի չէ տանել դեպի մեր հողմատները։ Այ, եւ ես փորձում եմ, այսպես ասեմ, մի հետաքրքիր ծրագիր հավաքել 1994 թվականից մինչ 2016 թվականի անկա ժամանակահատվածը։ Թատերական հատված, համերգային մահ, 2 ժամ հանդիսատեսին լացակումած աչքեր, էկրանին փորձում եմ այն կադրերը ցույց տալ, ինչի միջով ենք անցել, ինչ ենք տեսել ու ինչ ենք տեսնելու, պետք է ամուր լինենք, պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մենք հաղթահարենք, մենք քարտեզի այն փոքր ենք, բայց տեսեք, մենք կան գոյություն ունենք, հայեր, սա է մեր։ 2 ժամ մեր հայրենակիցները լացեցին, հանկարծ կարող եմ ասել։ Ես ինքս էլ հուզվում էի այդ համերգի ժամանակահատվածում, բայց կարողացանք եւս 4 զինծայրայողի պանիկների օգնել, դրամական օգնություն ցուցաբերել։ 2018 թվականին եւս կազմակերպեցինք համերգ, էլի արդեն աշխատում երեխաների համար, 2019 թվականին կազմակերպեցինք մեծ համերգ դպրոցի, այսպես ասած, սենյակը, այսպես ասած, նորոգելու համար, նորոգելու համար, հիմա մնում եմ միայն 59 դպրոցի մասին է խոսքը, որտեղ կան նաև առողջական խնդիրներ ունեցող երեխաներ, նրանց համար պետք է գույք գնենք այս մի համերգը, որը պատրաստվում ենք շուտով կազմակերպել, բայց ցավոք սրտի այս վիրուսը մեզ հնարավորություն չտվեց այս ամենը իրականացնելու համար, պետք է սեղաններ եւ աթոռներ գնենք նաեւ այս դպրոցի համար, գենական պիտուրիկներ արդեն հաջորդ համերգի շրջանակում։ Ինչ եմ ուզում ասեմ, ես բզբզիկ եմ, բզբզիկ եմ, որը կամ շանակում եմ գործել, շանակում եմ ամեն ինչ անել, հայրենիքի հետ կապես միշտ կա, փորձում եմ պահել, փորձում եմ պահել, ամեն ինչ անել, ունեմ բազմաթիվ մրցանակներ, Սփյուռքի լավագույն հաղորդավար, հաղորդավար, այդ ամեն ինչ շնորհակալ եմ Արմանին Կարապետյան, ունեմ լավ ընկերներ, մեր Միքայելի Մխիթարյան, որը միշտ կողք կսե, հույս է դարձում, տեսնում ես հայրենիքը քեզ չմոռացավ, հայրենիքում էլ քեզ չեն հիշում, բայց հիմա այստեղ ստեղ քեզ ոնց են հիշում, որովհետև հայրենանվար գործ եք անում։ Գիտեք, երբ հայրենիքում ես լինում, գնահատվում ես ինքդ քո մեջ, ասում ես, ես կարևոր անեմ, թե ոչ ոք դրա մասին չիմանա, բայց եթե օտարության մեջ անում ես ու գնահատում ես, դա ամենամեծ ձեռբերումն է։ Շնորհակալ եմ ձեզ հաջողության նոտան բացահայտելու համար եւ այդքան անկեղծ լինելու, այո, էներգիան թող անսպառ լինի ձեր դեպքում, որ շարունակեք նման գործունեություն ծավալել։ Գիտեք, յուրաքանչյուրս պետք է երազենք շարազնավոր լինենք։ Յուրաքանչյուրս պետք է երազենք շարլի այն արմատները ունենալ ու կարողանա հպարտանալ մեր արմատները։ Ժողովուրդ, երբեք մի մոռացեք այն հայգենը, որ ունեք, երբեք մի մոռացեք այն արմատները, որ կան, որտեղ է լինեք, փորձեք պահել մաքրամաքուր ձեր հայրենի լեզուն ու առանց վախենալու ու առանց կաշկանդվելու փորձեք ասել, որ դուք հայ եք։ Շնորհակալ եմ ձեր հաջողության նոտան բացահայտելու համար։ Մնացեք հանրայինի հետ, սիրելի ռադիո լսողներ։